Ես այսօր կատեգորիկ դեմ եմ, որ այս Նիկոլ Փաշինի օրոք այս ընտրությունները լինեն։ Նրան պետք է քշել մինչև ընտրությունները, հասկանում եք, սա ինչեր է անելու, դեք կտեսնեք։ Ես շուտվանից ասել եմ, հիմա էլ վերա հաստատում եմ, հետո չասեն, բա ընդդիմադիր գործիչները չխոսեցին, ինչ ասեցին, շուտվանից ասել եմ, հիմա էլ ասում եմ, սա միտումնավոր ծրագրված Հայաստանակորցան գործունեությունը իրականացնում Նիկոլ Փաշինը, սրան պետք է քշել օր առաջ, ես զարմանում եմ, մեր ժողովուրդը ինչին է սպասում, ու իրա այդ մի քանի արբանյակեր, ես էլ եմ ասում, դրանց անունները զզվում եմ տալ, ուրեմն ինչ է սկսել կաթացնել արդեն այսօր մի քանի օր, բա բանը, պետք է պատրաստ լինել բաց զարգացումների, իբր մինչև մի սաղ զարգացումները լավ էին, միատ պետք է պատրաստվենք բաց զարգացումների, սրանով իրանք ուրիշ բան են ուզում երևի թե կաթացնեն մեր ականջին, որ դուք չզարմանաք հանգարց, որ ինչպես Նիկոլ Փաշինն է ասում, որ ձեր դուրը առավոտյան ծեծեն թուրքերը Երևանում, հասկանում եք սրանք ինչ են անում մեր գլխին, ես զարմանում եմ մեր ժողովրդի վրա, չեմ ուզում, ես ոչ իրավունք ունեմ ժողովրդին այդպիսի ինչ-որ վիրավորական բաներ ասել, ոչ էլ, ես էլ եմ ժողովրդի մի մասնիկ, բայց ինչ են մտածում մեր ազգաբնակցություն, ինչ է մտածում, այսինքն դի գան, արդեն հասնեն մեր երեխեքի վիզա կտրեն, նոր որ վայ ասեն թուրք է եկել մեր տուն, թուրք արդեն մեր տանն է, հեսա ես մի հատ արտահայտություն վերջում կվերծանեմ, որը խայտառակության գագաթնակետն է, որը արել է փնթի Նիկոլը, հա, ուրեմն սկսել են ինչից ասես ձեռք գցել, ինչ պատճառաբանություն ասես հորինել, ասմա բանը, սա համաշխարհային ինչ-որ պրոբլեմա է, անհանգստությունը, բան, այսինքն մեր երկրի անվտանգությունը, խնդիրները կոնկրետ, բան ուզում են կախման մեջ դնել, ասեն, որ Կուբայում մի հատ գազա լթակայան պայթեց, ասեն, հոպ, պրոբլեմ կա, սա համաշխարհային պրոբլեմ է, արա դուք ինչ գործ ունեք, ուրիշ երկրները ձեր պրոբլեմներով զբաղվում են, որ 44 օր թուրքը կոտորում է, Եվրոպան զբաղվում է, հա, այս մարդիկ, այսինքն Հայաստանում ինչ որ լինի, Հայաստանում ինչ որ լինի, իրանք բան են անում, ասում են մի քան մի բան վատը զգացեք, բա աշխարհում ինչ է կատարում, արա մեզի հետաքրքիր չէ աշխարհում ինչ է կատարում, կամ առնվազն հետաքրքիրը հայաստանյան իրադարձություններից հետո, ոչ թե մենք մեր երկրի գլխի գալիքը թողենք մեր իրականությունը, շուրջանք ասենք դե բա աշխարհում են նենց առանձնապես կյանքը հանդարտ չի, սա ինչ տխմար փիլիսոփայություն է, ուրեմն ինչ ասում Բայրակթարը կառավարության նիստին, դե գիտեք Բայրակթարը ո՞ն, ասում ես բառացի իրանց բառերը ցիտում եմ, ասում եմ մեր խնդիրը եղել է իրավիճակի հստակ արձանագրումը, հասկանում եք ես վարչապետ կոչեցյալի ֆունկցիան ինչն է, որ ինքը պրոստը դիսպեչերություն ան էլ, ասենք պեչատ այսօր ինչ ա եղած, ասենք այսօր 5 կիլոմետր եկան, հստակ արձանագրում են, 10 հոգի գերեվարեցին, հստ արարով ամոթ ճունես դու այդ տղա, պաշտպանության նախարարը որ ասեցի շարգու եթե հեռախոսազրույց է ունեցել, հեռախոսազրույցի ժամանակ ասել է որ ամեն ինչ բան այո ադրբեջանցիները եկել են հաստատել են եւ հաթապտասը եւ ասում է ամեն ինչ վերահսկողության տակ է, հասկանում եք, սև լիճն ու ջուրը իրանից չի տարբերում, ասում ասես սև ջրի մոտ, արա լավ ասենք որ գրած տեքստը տալիս են այդ տղան Նիկոլ քեզ եմ ասում, դու չես համաչում, չես կարող կարդաս կարքին, հա այդ խելքին էլ վարչապետի աթոռին ես լղոզվել, արա ասում ասես սև լիճ սև ջուրը լիճն ու ջուրը իրանից չի տարբերում, ուրեմն ես մի բան եմ հորդորում մեր ընդդիմադիր հարգարժան գործընկերներին, որովհետև վերջերս մի քանի ընդդիմադիր ուժեր ձևավորվեցին, ես իհարկե չեմ ուզում պիտակավորել որևէ մեկի արտահայտությունը, բայց իրավունք ունեմ կարծիք հայտնել որպես Հայաստանի քաղաքացի, պետք չի ասել որ մեր նպատակը սրա հեռացումն է, խոսքը վերաբերում է Բայրակթարի հեռացմանը, որովհետև երբ որ ընդդիմադիր ուժերը ասում են որ մեր նպատակը Նիկոլ Փաշինի հեռացումն է, ժողովուրդը սա անկալում է որպես աթոռակռիվ, ոչ, մեր նպատակը, նա ով է որ նրա հեռացումը մեր նպատակներին, նրա հեռացումը միջոցն է մեր գլխավոր նպատակի Հայաստանը եւ հայ ժողովրդին այս վիճակից դուրս բերելու համար, որտեղ նորից եմ ասում, եթե դու կանգնում ես ասում ես Նիկոլ Փաշինին հեռացնելը մեր նպատակն է, ժողովուրդը սա անկալում է, ասում եկել են պաշտոնի կռիվ են անում, այմարծե պաշտոնի կռիվ չկաս թե Հայաստանը անդունդից այն մի ժամանակ ասում ենք անդունդի եզրին է գլորվում, արա հիմա Հայաստանը անդունդի մեջ է, հիմա պետք է մենք բոլորս Նիկոլ Փաշինին օր առաջ հեռացնելով իշխանությունից լծակներից իրա
բան անենք, փրկենք Հայաստանը։ Ու առանց ամաչելու, հենա սրան նայ, իրան թվում է, թե ըստե բոլորը հիմարներ են։ Ինքը դրա չափանիշը լինելով, իրան թվում է, որ ուրեմն հենում խոսում է, իբր բան է խոստանում է, դե ինքը գիտի, չի ասենք, որ աշխարհին պետք է հաճոյանա, որ իր համար շահեկան լինի։ Չէ, խոսքը մեր ներաշխարհի սոցիալական շերտերի մասին է։ Ուրեմն ասում է, բանը գիտնականների հենց այդ խնդրում եմ ուշադիր եղեք, հարգելի գիտնականներ, ես որպես Երևանի պետական համալսարանի դոցենտ իրավաբանական գիտությունների թեկնածու, որպես այդ կարգավիճակով եմ հիմա ասում, ասում եմ 2025 թվականին դասախոսների գիտնականների աշխատավարձը բարձրանալու է։ Արա 2025 թվականին այդ տղա դու քրեակատարողական հիմնարկում սև հաց ես մուրալու։ Դու ի՞նչ գործ ունես 2025 թվականի խոստումներից տակ։ Հələ սրա ցինիզմը նայեք։ Այսինքն արա դու բան ունես անելու գիտական աշխարհի համար այդ տղա։ Հիմա արա, հիմա ասա ընդունի, որ իսկապես գիտամանկավարժական աշխարհ է այսօր Անժելետը։ Աղքատության ճիրաններում է, դու փոխանակ այսօր մարդկանց լուծում տաս, քո նախարարների աշխատավարձն ես բազմապատկում ու ես իմ քանի միլիոնների խրախուսումներ տալիս։